Հավաքարությունը արգելի դատարան, ես կներկայացնեմ ծուն գործով նախագահ դատավորի ինքնաբացառ հայտնի վերաբերյալ մեր միջնորդությունը։ Հարգելի դատարան, ծուն գործով վերաքննիչ բողոքը, որը ներկայացրել է պաշտպաններիս Հայկ Արումյանը, նոյեմբերի 7-ի դատավորդանի Բեկյան Արմայի որոշման դեմ, որը վերաբերում է գրավի միջնորդությանը, որին միացել էին կայլասը բոլոր պաշտպանները։ Նոյեմբերի 20-ին արդեն իսկ գործը ստացվել էր վերաքննիչ քրեական դատարան, կարծում եմ նախապատմությունը, որ այն իսկ սկզբանե մակագրվել էր Մխիթար Պապլյանին, ով այնուհետև ինքնաբացակի միջնորդությունը մեղադրանքի կողմի բավարարեց և ինքնաբացակայնեց, դրա վերաբերյալ անդրադարձ անելու կարիք չկա։ Դեկտեմբերի 10-ին համաձայն դատալեկտրական կայքին այն մակագրվել է ձեզ հարգելի դատարան և արդեն այսօր մենք ունենք նշանակված դատական լիստ։ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 90-րդ հոդվածի, ինչպես նաև դատական օրենսգիր սահմանադրական օրենքի համաձայն, ըստ էության հստակ պահանջն է օրենսգրի, որ դատավորը պարտավոր է ինքնաբացառ հայտնել, եթե նա տեղյակ է այնպիսի անգամանքների մասին, որոնք անկողմնական դիտորդի մոտ կարող են ողջամիտ կասկած հարուցել տվյալ գործով նրա անաչառության մեջ։ Հարգելի դատարան, ըստ էության սահմանադրական դատարանը իր ՍԴՎ 918 որոշմամբ ևս հստակ արձանագրել է, որ կողմնական դատավորը անկախ չէ և սահմանադրության իմաստով արդարադատություն իրականացնել չի կարող, իսկ նման դատարանի կողմից ընդունված որոշումները դատական ակտերը գործադրվել իրավական համակարգում չեն կարող։ Եվրոպական դատանի նախադեպային իրավունքից, ինչպես նաև այն կարելի ասել իր արտացոլումն էլ գտել էր բարձրագույն դատական խորհրդի 2019 թվականի մայիսի 7-ի որոշման մեջ, հստակորեն բաժանվում է երկու խմբի այն հիմքերը, որոնք վերաբերում են դատավորի ինքնաբացառ հայտնելու ինստիտուտ։ Դրանք իհարկե սուբյեկտիվ ասպեկտն է, սուբյեկտիվ գնահատում է և օբյեկտիվ գնահատում է։ Սուբյեկտիվ գնահատումը ըստ էության վերաբերում է նրան, թե դատավորի անձնական համոզմունքները քննվող գործի կապակցությամբ արդյոք բավարար են, որ վերջինս լինի անկողմնական, իսկ օբյեկտիվ գնահատումը վերաբերում է այն հանգամանքներին, թե դատարանը ինքնին և ի թիվս այլ ասպեկտների դրա կազմը ապահովել են բավարար երաշխիքներ վերջինիս անկողմնականության հետ կապված ցանկացած ողջամիտ կասկած բացառելու համար։ Եվ սա իհարկե նաև հենց նախադեպային իրավունքում հստակ ամրագրված է, Մորիսն ընդդեմ Ֆրանսիայի նախադեպային որոշումը և այլ։ Նշված հանգամանքների պարագայում մենք ըստ էության սույն գործով ունենք մի այնպիսի իրավիճակ, երբ օբյեկտիվ գնահատումը և սուբյեկտիվ գնահատումը որոշակիորեն համադրվում են հարգելի դատարան։ Տեսեք առաջին հանգամանքը, որը մենք ցանկանում ենք վկայակոչել և այս հանգամանքի վերաբերյալ նաև զանգվածային լրատվության միջոցներով է տեղի ունեցել հրապարակում, ի թիվս այլի News AM լրատվական կայքում, որը վերաբերում է ըստ էության ձեր եղբոր Դավիթ Լևոնի Աբգարյանի առնվազն ըստ հրապարակված տեղեկատվության Facebook սոցիալական կայքի միջոցով որոշակի այդնած տեղեկություններ, մասնավորապես առաջին։ Վերջինս կիսվում և հավանում է փաստացի Սերժ Հանկյանի կարծիքն առայն, որ ուղակի մեջ վերում անում։ Ուրախ է տեղեկանալ, որ նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանը նորից քրեակատարողական։ Այն կերպ ասած Դավիթ Աբգարյանը նշված տեղեկատվությունը հավանելով կիսվում է այն իր Facebook սոցիալական ցանցի հանրության հետ։ Ավելին, Facebook սոցիալական կայքի ուսումնասիրությունից պարզ է դառնում, որ Դավիթ Աբգարյանը բավականին մտերիմ հարաբերությունների մեջ է սույն գործով դուժողների իրավաճողների նախկին ներկայացուցիչ Վահե Գրիգորյանի հետ, ընդհուպ մինչև վերջիններս համատեղ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում ներկայացություն են իրականացրել։ Պետք է նկատել, որ Վահե Գրիգորյանի անկողմնակալության բացակայության հանգամանքը և հաճախ վերջինիս հրապարակային արտահայտությունները Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ և այլն, նույնիսկ որպես մասնակցության անհնարինություն դիտարկվել են սահմանադրական դատարանի կողմից վերջինիս սահմանադրական դատարանի դատավոր ընտրվելուց հետո համապատասխանաբար սահմանադրական դատարանի աշխատակարգային որոշումներ 58 և 73-ով, այսինքն վերջինիս անհնարինությունը սահմանադրական դատարանի աշխատակարգային որոշմամբ է արձանագրված և ըստ էության վերջինս նույնիսկ չի էլ առարկում։ Սա իմ իդեր։ Հարգելի դատարան, նաև կրկին Facebook սոցիալական ցանցի ուսումնասիրությունը հուշում է նաև, որ
նման գրառումներից ոմանք նաև հենց կարծես թե արևելույթ ձեր Facebook-ի անձնական էջով եւս Դավիթ Աբուգարյանի հավանվել, այսինքն այդպես կոչված տերմինը Facebook-յան լայք եք դուք դրել նման տեղեկատվության։ Սա եւս զուտ իդիտություն։ Բայց մեկ այլ ավելի կարևոր հանգամանք ենք ուզում բարձրացնել արգելի դատարան, քանի որ սրանք ըստ էության, որոնք թվարկեցին անկողնական դիտորդի մոտ այդ վստահության բավարար մակարդակի հնարավոր կասկածի է։ Բայց մեկ այլ կարևոր հանգամանք կա, որը հենց կարելի ասել վերաբերում է քորտրեյեն պաշտոնական կայք էջում հրապարակված արձակուրդների ժամանակացույցին։ Համաձայն հենց այսօր են տպագրված տեղեկատվության վերագնիչ քրեական դատարանի մասով նշված, որ Լուսինե Լևոնի Աբուգարյանը արձակուրդի ամսաթիվ 17-12-30-12 օրենքով սահմանված կարգով փոփոխություն բաժնում ոչինչ լրացված չէ։ Ըստ էության, եթե նայում ենք այն ընդհանուր կանոնով, որը առկա է գործերի պաշտման եւ մակապերման հետ կապված, գործում է 10 օրյա կանոն, որի պարագայում արձակուրդի նախորդող 10 օրյա ժամանակահատվածում դատավորի անուն ազգանունը հանվում է գործերի պաշտման համակարգից, մակագրման համակարգից, այն պատճառով, որ վերջինս չի կարող հասցնել ըստ էության գործը քննել, բավականին հստակ դրամաբանություն դրված է դրա մեջ։ Եվ հաստատի այն պրակտիկայում նաև իրացվում է։ Բայց տվյալ պարագայում, եթե մենք հաշվարկը կատարում ենք, որ 17-ից հաստատի դատավորը վերաբերիչ քրեական դատարանը պետք է լինի արձակուրդում, ապա խնդիր է առաջանում, ինչպես ամսի 10-ին գործը մակագրվում է ձեր նախագահության։ Հարգելի դատարան, ըստ էության այսինքն են եւ կարելի ասել արձակուրդի հետ կապված առնվազն այն տեղեկատվությունը, որ այստեղ կա, հանդիսանում է պաշտոնական կայքից տեղեկատվություն։ Նաև քորտերիմը դատական օրենսդրի 20-ամանրական օրենքով է դիտարկվում որպես պաշտոնական կայք, եւ օրենքով սահմանված կարգով փոփոխություններ բաժնում, իհարկե ոչ միայն ձեր, այլ բոլոր դատավորների, բայց հաստ է նաև հենց ձեր մասով որևէ փոփոխություն նշված չէ։ Այստեղ հարց է առաջանում, ինչպես է գործը ձեզ մակագրվել։ Արգելի դատարան, այս եւ այլ հանգամանքները հաշվի առնելով եւ ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրքի 71-րդ հոդվածի առաջին մասով եւ քրեական դատավարության օրենսգրքի 73-րդ հոդվածի առաջին մասի 8-րդ կետով, մենք ձեզ խնդրում ենք զույն գործով ներկայացնել ինքնապաշտպանություն։